Rusastani nahagaha herakhusazruyt'e unetsel Frantsiayi nahagayi het. Vladimir Putin-e shnorhavorel e Emmanuel Macron-in tsnndzian orva kapaktutyamb. Nahagahnern andradartsel en nayev Lernayin Qarabaghi karkhavorman hartsin. Putin-n u Macron-e gohunakut'yun en haytnel iravichaki kayonatsman yev taratsashrjanum khagagh kyanqi hastatman, tntesakan yev transportayin kaberi verakangman ughutyamb nerdrvogh jankheri kapaktutyamb. Herakhusazruyt'i entatskum arzanagrvel e vor Moskvan yev Paris-e hamagortsaktsum en ait hartseri shurj yev sharunakelu en nayev apagayum. Rusastani nahagah Vladimir Putin-e yeluyt e unetsel pashtpanutyan nakhararutyan kollegiayi ընդլայնված նիստում, վերլուծելով եւ ամփոփելով զինված ուժերի 2021 թվականի գործունեության արդյունքները, սահմանել հաջորդ տարվա խնդիրներն, ինչպես նաեւ բանակի հետագա զարգացման առաջնահերթությունները։ Պուտինի խոսքով շարունակվում են բանակի արդիականացման ուղղված քայլերը։ Ռուսաստանի առաջնորդը բարձր է գնահատել տարբեր տարածաշրջաններում ռուսական բանակի ներգրավվածության արդյունավետությունը, մասնավորապես Սիրիայում եւ Լեռնային Ղարաբաղում։ Ռուսաստանի խաղաղապահների ներկայության շնորհիվ բարելավվել է Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակը, գծել է Կրեմլի ղեկավարը եւ նշել, որ խաղաղապահներն իրականացրել են տարածքների ականաձերծում, նրանց ջանքերի շնորհիվ վերականգնվել են սոցիալական ենթակառուցվածքների օբյեկտները, պահպանվել պատմամշակութային հուշարձանները։ Պուտինը շնորհակալություն է հայտնել խաղաղապահ առաջադրանքներ կատարող անձնակազմին պրոֆեսիոնալիզմի եւ տոկունության համար։ Վլադիմիր Պուտինն իր ելույթում անդրադարձել է նաև վերջին ամիսներին Եվրոպայում ստեղծված ծանր իրավիճակին։ Նրա խոսքով իրավիճակի վատ թերացման պատասխանատվությունը կրում է Միացյալ Նահանգները, որը դուրս է գալիս տարբեր համաձայնագրերից։ Միացյալ Նահանգները հավատարիմ է միջազգային իրավունքի նորմերին և ՄԱԿ-ի կանոնադրությանը, երբ դա իրեն ձեռնտու է, բայց երբ դա չի համապատասխանում իր շահերին, անմիջապես մոռացության են մատնում և մանիպուլյացիաների դիմում, հայտարարել է Պուտինն ու նշել, որ Մոսկվան հոգնել է դրանից։ Կրեմլի առաջնորդի խոսքով Ռուսաստանի անհանգստացնում են Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի ռազմական ուժերի կուտակումը անմիջապես երկրի սահմանների մոտ, ինչպես նաև լայնածավալ զորավարժությունների անցկացումը, այդ թվում չպլանավորված։ Իրանի արտգործնախարար Ամիր Աբդոլայանը այս շաբաթ կայցելի Բաքու, հայտնել է Իրանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Սայիդ Խաթիբզադեն։ Այսի նպատակն է քննարկել առևտրի ոլորտում համագործակցության առնչվող հարցեր։ Ըստ իրանական լրատվամիջոցների, այսի ընթացքում անդրադարձ է լինելու նաև Իրան-Ադրբեջան հարաբերություններում վերջին շրջանում առկա լարվածությանը։ Մերի Ներսիսյան, Լուրեր։